Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Շատ են, նախ նիստը նախագահում էր ոչ լեգիտիմ մարդ, որ ընդհանրապես իր նիստերի դալիճում գտնվելու իրավունք չուներ։ Ես նրան սկզբից էլ էի զգուշացրել, որ նա պետք է հրաժարական տա և Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ Հանրապետության նախագահը որևէ այլ պաշտոն կապ չունի վճարովի թե հասարակական հիմունքներով զբաղեցնելու իրավունք չունի, որովհետև նախագահի պաշտոնը ենթադրում է սահմանադրությամբ, որ պետք է ցուցաբերի անկողնակալություն եւ չեզոքություն։ Եթե նախագահը որևէ այլ մարմնի ղեկավար մարմնի ընդգրկված է, նշանակում է նա առավել կողմնակալ վերաբերմունք ունի այս համասարանի, քան այլ բույհերի նկատմամբ։ Ի դեպ, նա ոչ միայն Հայաստան, նա Ադրբեջանի պետական համասարանի խորհրդի նախագահի իրավունքը ունի, որի շրջանավարտներն են Շահի Մուստաֆայևը եւ ուրեմն Ջերուն Բայրամովը։ Որևէ, եթե Հանրապետության նախագահը նաստեղ գտնվելու իրավունք չուներ, այսինքն նախ դայաց սխալ տեղում է։ Այո, այո։ Ընդ որում նա իր գույքի եկամուտների հայտարարություններում եւ 2022-23 թվականներին չի նշել, որ նա տնտեսագիտական համասարանի կառավարման խորհրդի նախագահ է, երբ որնդեղ ասում է, որ հայտարարում ասում է ոչ առևտրային կազմակերպությունների ղեկավար կամ հսկող մարմիներում ներկայացված։ Իսկ ինքը ոչ առևտրային կազմակերպության խորհրդի նախագահ է եւ չի հայտը։ Ես դիմել եմ կոռուպցիայի հանձնաժողով եւ հանձնաժողովն ասել է, որ իրանք իրավազոր կազմ կունենան սեպտեմբերի 10-ին եւ այդ ժամանակ վարույթ նախաձեռնելու հարց քննարկեն։ Այդ գրությունը ստանալուց հետո ես դիմել եմ նախագահին, ասել եմ, քանի որ կոռուպցիայի հանձնաժողովը նման գրություն է գրել, ձեռնպահ մնացեք հիմա նիստանել, հետաձգեք ռեկտորի ընտրությունը, մինչև կոռուպցիայի հանձնաժողովը որոշում կայացնի, նոր դրանից հետո որ լեգիտիմ կազմ տեղ ունենա։ Երկրորդը, նախագահողը հնարավորություն չտվեց ամփոփիչ ելույթներով հանդես գալ, որը որ քվեարկությամբ չի որոշում, այսինքն դա յուրաքանչյուր տեխնացուի իրավունքն է։ Հնարավորություն չտվեց տեխնացուներին ինքնաբացարկի մասին հայտարարություններ ներկայացնել, չնայած կարգը դա նախատեսում էր, այս նույնիսկ նա այդ հարցը չքննարկվեց։ Քվեարկությունը կազմակերպված էր ոչ թե քվեարկության համար նախատեսված սենյակում, ոնց որ կարգում, այլ միջանցքում, ինչ որ ներկա չէին լրատվամիջոցների ներկայացուներ։ Եթե ասեմ, այսպիսի իրադարձություն մեր համասանուն վերջին անգամ եղել է, թե չեմ սխալվում, Տարոն Մարքայանի դիսերտացիայի պաշտպանության ժամանակ, որ թույլ չտան լրատվամիջոցների ներկայացուները բարձրանաշեն և լուսաբանեն նիստի ընթացքը, քվեարկության ընթացքը և այլն։ Ձայների ամփոփումը տեղի ունեցել փակ սենյակում առանց տեխնացուների կամ որևէ ներկայացուցիչի մասնակցության։ Հետևաբար բոլոր այս ամենը չէ հիմք են, և նաև նախագահողը ինձ հնարավորություն չտվեց նույնիսկ բողոքարկել տեղում վիճարկել քվեարկության, այս այդ հարցերի մասին բարձրաձայնել։ Ամեն դեպքում լրատվամիջոցներն էլ չլուսաբանեն։ Հրապարակային պետք է լինի, այսինքն պետք է դա բոլորի աչքի առջև չի կարա հանձնաժողովը, ընդ որում որի կազմում նաև պրոֆեսորա դասախոսական ազմի ներկայացուցիչները, որից երկուսը հրապարակային իրենց կողմնակալ վերաբերմունքը արտահայտեցին տեխնացուներից մեկին պաշտպանելու։ Ես ասեմ, որ Արմեն Գրիգորյանը որպես ռեկտորի պաշտոնակատար նրա մասնակցությունը արդեն անհավասար պայմաններ է ստեղծում։ Նայեք, ռեկտորի պաշտոնակատար նրա նշանակել է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը, որպես որը լիազոր մարմին արդեն խորհրդի 25%-ի ներկայությունը ապահովել է։ Հետևաբար իրան կողմից ներկայացված մարդիկ չեն կարող այդ մարմնի ղեկավարի կարգից տարբերվող կարգ ունենալ, իսկ որ Արմեն Գրիգորյանը ռեկտորի պաշտոնակատար է, նախարարի հրամանովա։ Մյուս 25%-ը ես կարծում եմ, որ նա պետք է հրաժարական տա պաշտոնակատարի։ Ես մրցակցության սկզբունքի պահպանումը ենթադրում եմ, որ նա եթե հավակնում է, իսկ այլ բանա, եթե նա պայմաններ է ղեկավարում ժամանակավոր համասանում, ինչև նոր ռեկտորի ընտրությունը կարար մնալ պաշտոնակատար, բայց եթե հավակնություն է ցուցաբերում, իր հավակնությամբ նա խախտում է հավասարության սկզբունքը, որովհետև նայեք, ասեցի, մեկը լիազոր մարմնի ներկայացուցիչները 25%-ն են խորհրդում, մյուսը 25%-ը խորհրդում համասանի պրոֆեսորա դասախոսական կազմի ներկայացուցիչներն են, նրանք բոլորը գիտխորհրդի անդամներ են, իսկ գիտխորհրդի ժամանակավոր ղեկավար էս պահին Արմեն Գրիգորյանը, իսկ փաստացի նա հանդիսանում է նրանց գործատուն։ Ուսանողական խորհրդը ճիշտ է, ինքնավար մարմին է, բայց դեռևս ոչ մի ուսանող ուսանողական խորհրդին մի դրամ փող չի վճարի, այսինքն ուսանողական խորհրդի ողջ գործունեությունը ֆինանսավորվում է աջակցությունացաբերում ռեկտորատի կողմից, եւ այս պայմաններում ակնհայտ է, որ խախտված է հավասարության սկզբունք եւ քվեարկության աղբյուրները կարծում իմ ասածի լավագույն ապացույցն է։ 10-20-20 է տեխնատ խորհրդի անդամներից որը մեկը ձեզ չէր աջակցել, այնտեղ չկա մոնե մեկը, որ անկախ է, որ այնտեղ չկա, այսինքն եթե լեր քվեարկեր, եթե լիներ ձեզ քվեարկեր, դա եմ ասում, եթե լեր քվեարկեր չկա, այո, այսինքն միայն կոմունալ մարտիկ է, որ ձեզ չեն քվեարկել։
Այո, որտեղ խախտված է մեր վերի մարդկար, որ ձայն չի դարձել։ Մեր փառահեղ վարչապետի 2018 թվականի նախընտրական դերխոսությունները, որ բուհերը պետք է լինեն ապակհաղաքական, որ միայն պրոֆեսորա-դասախոսական կազմ ու ուսանողները պետք է ընտրեն բուհերի ռեկտորներին, բուհերը պետք է լինեն ուրեմն ինքնավար, ակադեմիական ազատություններ պետք է տրվի, բայց դրա հետևանքով հիմա բոլոր բուհերի կառավարման խորհրդի նախագահները իշխող քաղաքացական պայմանագրի կուսակցության անդամներ են կամ համակիրներ։ Վահագն Խաչատուրյանը ստեղ, Արայիկ Հարությունյանը կառավարման ակադեմիայում, Տիգրան Ավինյանը ճարտարագիտական համալսարանում, հելով կա, այտենց Սուրեն Պապիկյանն էր, որ դանակահարել էր Ժիրասպահին, դատված է եղել նախկինում, պետական համալսարանի խորհրդի նախագահը, նախկինում դատված անձ։ Նախագահն ասաց, որ անդամները դեսելով այդ փաստաթղթերը կարող են չհաստատել իրենց կատարած ընտրության արդյունքները, բայց նա այդ հնարավորությունը չտվեց, նրա ասածը վերաբերում է բողոքարկմանը, վիճարկում եւ բողոքարկումը, դրանք տարբեր ինստիտուտներ են։ Ես կօգտվեմ իմ իրավունքից եւ կդիմեմ կառավարությանը, որովհետեւ կառավարությունը նախ հաստատում է քվեարկության արդյունքները բուհի կառավարման խորհրդի, իդեպ դրան չսպասելով հանրապետության նախագահը իրեն արդեն վարչապետի լիազորությունները վերապահել նաեւ կառավարության, պարոն Գրիգորյանին դիմելով որպես համասարանի արդեն ռեկտոր, բայց պարոն Գրիգորյան դեռևս համասարանի ռեկտոր չի, որովհետեւ կառավարությունը այդպեսի որոշում դեռ չի կայացրել։ Ինքը արդեն մտավ նաև շատ արագ վարչապետի եւ կառավարության լիազորությունների դիրույթ, ինչը համանդրությամբ իրանի հնարավորություն տրված չի։ Կառավարությանը դիմելու են, որպեսզի կառավարությունը չհաստատի, եթե կառավարությունը հաստատի այդ արդյունքները, դա արդեն դատական կարգով կվիճակվի։ Անպայման։ Հուսով ենք, որ մեր կառավարությունը արդեն կառավարություն է, չէ՞։ Պարոն Ղազարյան, դուք ինչ-որ վիճակելու հնարավորություն ունեք, բացի փողոքարկելը, որը դա արդեն չտվեց այդ հնարավորությունը։ Չտվեց ինձ այդ հնարավորությունը, վիճակելու հնարավորության մասին կանոնակարգում կա գրված հստակ։ Այո, եթե ասում եմ, եթե 55-րդ կետն է, որը պարոն Խաչատրյանը կարդաց եւ տեսավ այդ 55-րդը, ասում եմ, այստեղ ոչ բան գրած չի, որպես պետք է դինում է կետ, ասում եմ, գրած չի, հա։ Հա, ու եթե նոմ ասում եմ, այստեղ ոչ բան գրած չի։ Հա, ասում եմ, եթե ընտրությունը ընդանում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության եւ կանոնակարգի խախտումներով, դա կարող է վիճարկվել։ Եվ ես ուզում եի, բայց եթե պայման կա արդեն օրենսդրության խախտումներով։ Հա, բայց ես ուզում եի ներկայացնել հենց այդ խախտման փաստերը, որպեսզի խորհրդի անդամները լսեին եւ որոշեին արդյոք այդ փաստերը ազդել են ընտրության արդյունքների վրա, թե չէ։ Որտեղ։ Բա կարգով դա ռեկտոր ընտրության կարգն է։ Այսինքն այդ ռեկտոր ընտրության կարգը վերաբերում այն ամենին, ինչը կատարվում է խորհրդի նիստում։ Պարոն Ղազարյան, քննչական կոմիտեին հրավիրել ձեզ, կմանրամասնեք, տեղի եկեք ինչ գործով։ Ճիշտ ասած, ծանոթագիրը որ ստացել եմ, այնտեղ գրված է ծանր հանցագործությունների բաժին։ Նայեցի ճիշտ ասած, այս ծանոթագիրը ստացա, վերջին շրջանում ոստիկանության դատախազության քրոնիկոն ինչ ծանր հանցագործություններ են եղել, սպանություն, դե ծանր հանցագործությունը քրեական օրենսգրքով դա մի քանի տարով ազատազրկում նախատեսող, նայեց ասենք սպանությունը, չեմ հիշում ճիշտ ասած, որ ես մարդ սպանած, չգիտեմ, վաղը դեթամ բարձում էլ, հասել են կանչում են ձեզ ծանր հանցագործությունների բաժին, եթե դեռ ու՞մ եմ սպանել, գլխի չեմ ընկել, հա։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն։ Փակես, փակես։